սիրահարված ցուլ։ Երբ ցուլը սիրահարվում է, դա մակերեսային կամ կարճատև զգացում չէ։ Նրա սերը դանդաղ է ծնվում, բայց խորն է արմատավորվում։ Ցուլը չի հավատում հանկարծակի կրքոտ խոստովանություններին կամ արագ զարգացող հարաբերություններին։ Նրա համար սերը պետք է ունենա ամուր հիմք, վստահություն և ժամանակի փորձություն անցնելու կարողություն։ Սիրահարված ցուլը սկզբում զգուշավոր է։ Նա երկար դիտում է, ուսումնասիրում, համեմատում իր զգացմունքները իրականության հետ և միայն հետո թույլ է տալիս իրեն ամբողջությամբ բացվել։ Այդ փուլում նա կարող է թվալ սառն կամ չափազանց զուսպ, բայց իրականում ներսում ընթանում է խորքային ներքին գործընթաց։ Ցուլը փորձում է համոզվել, որ իր սիրտը տալիս է ճիշտ մարդուն։ Երբ ցուլը համոզվում է իր ընտրության մեջ, նրա սերը դառնում է կայուն, ջերմ և հուսալի։ Նա չի սիրում մեծ խոսքեր կամ ցուցադրական ժեստեր, բայց իր վերաբերմունքը ցույց է տալիս գործողություններով։ Սիրահարված ցուլը հոգ է տանում, աջակցում է, ապահովում է հարմարավետություն և փորձում է իր զուգընկերոջ կյանքը դարձնել ավելի անվտանգ և հանգիստ։ Ցուլի սիրո կարևոր բաղադրիչներից մեկը ֆիզիկական և զգայական կապն է։ Նա մեծ նշանակություն է տալիս շփմանը, հպումներին, միասին անցկացրած հանգիստ պահերին։ Նրա համար սերը ոչ միայն զգացմունք է, այլ նաև ընդհանուր առօրյա, ընդհանուր ռիթմ և փոխադարձ ներկայություն։